Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ն եթերում է եւ ես ուզում եմ նորից ողջունել մեր բոլոր ունկնդիրներին։ Այսօր Բաց TV-ի տաղավարում առաջին անգամ հյուրընկալել ենք մի անձնավորություն, ով իսկապես բավականին ինքնատիպ եւ ես կարող եմ ասել նաեւ ոչ սովորական անհատականություն է։ Դրանում դուք քիչ հետո կհամոզվեք եւ չնայած երիտասարդ տարիքին նա կարող է նաև հաջելի անակնկալ մատուցել ձեզանից շատերին։ Այսպիսին է մեր ծրագրի այսօրվա անչափ երիտասարդ ու հետաքրքիր հյուրը։ Հարություն Սահակյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես պիտի ասեմ, որ Հարությունին շատերը համարում են 10-րդ ավատար։ Նրան նաև համարում են ամենատես աչք, քանի որ չկա մի հոգևոր աստիճան, որ նա չունենա։ Հարությունի կարծիքով ուշ թե շուտ մենք տիրելու ենք ողջ աշխարհին մեր գիտելիքներով։ Այսօրվա մեր հյուրը խոստացել է նաև բացել բոլոր տեսակի փակագծերը եւ միջևերջ մսել լինել բաց ու թափանցիկ։ Մի խոսքով, ինչպես ինքն է հավաստում, ազգովի մենք գնում ենք դեպի հաղթանակ։ Հարություն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ճիշտ ներկայացրեցի։ Այո, ամեն բան ճիշտ եք ներկայացրել։ Բայց ես անկեղծ ասած ուզում եի հարցնել միանգամից, ինչու հենց 10-րդ ավատար։ 10-րդ ավատարը նշանակում է ամփոփումը, լրումը ամեն գիտելիքների, ամեն տեսակ մտածումների լրումը, ամբողջացումը։ Եկեղեցում կոչում են հոգեգալուստ, այսինքն որ պիտի հոգին գա եւ ամեն մտքերի, ամեն ապրումների լրումը լինի, ամբողջացնի, որ մենք լինենք մեկ ամբողջություն։ Դե, քանի որ ժամանակը շատ արագ է մեզ մոտ անցնում, ես ուզում եմ միանգամից անցնենք հարցերին։ Չեք առարկում։ Չէ, ոչ, սիրով։ Ուրեմն այսպես, կյանքի գիրքը, այբուբենի գաղտնիքները, թվերի գաղտնիքները դեպի միախորություն կամ մտքի կամ միաբանության։ Սա ինչ է նշանակում, եթե այսպես ամփոփենք։ Սա նշանակում է ինքնաճանաչողություն, կատարելապես։ Ինքնաճանաչողություն կատարելապես, այո։ Պարզ է։ Թվերի գաղտնիքները, որն են այդ գաղտնիքները եւ դրանց ստեղծման ու կիրառման նպատակը որն է։ Սիրով, նախքան պատասխանել հարցին, մի փոքր երկնքից իջնենք երկիր, որտեղից որ սկսվեց մեր քրիստոնեությունը, այդտեղից նորից հետ գանք։ Վերջակետ եղավ խաչի վրա։ Տեսեք, ուրեմն առաջին սուրբ աշխարհում եղել են օրենքով գողերը, ամենաառաջին սուրբը, որովհետև Քրիստոսի հետ երկինքը բարձրացել, գողերն են բարձրացել երկինքը, ամենաառաջին դա Հռոմի Պապը վերջերս զրույցների ժամանակ փաստեց, որ իրենց կաթոլիկ եկեղեցում առաջին սուրբը համարվում է հենց գողը, որովհետև նա է խոստովանել Քրիստոսին եւ առաջին երկինք բարձրացել է գողը։ Եկեղեցում մեր եկեղեցում երկրորդ սուրբը համարվել է Ստեփանոս Նախավական, որ ինք իր մահով չի մահացել եւ իրան սպանել են հանուն ճշմարտության եւ իրականությունը ասելու մարդկության համար։ Թվերի գաղտնիքները, ես թվերի միջոցով կփորձեմ ավելի մարդկային պարզ բացատրել, թե ինչ են նշանակում թվեր, ինչ ազդեցություն ունեն թվերը։ Տեսեք, օրինակի համար վերցնեմ, մեկ թիվը տիրում է բոլոր թվերին։ Մենք առաջին հայացքից ասում ենք 999 վերցնենք պայմանական թվեր եւ տեսնում ենք, որ մեջը մեկ գոյություն չունի առաջին հայացքից։ Եւ թաքնատեսական, որ մենք խորաթափանց հայացքով նայենք այդ տարերի մեջ, մենք կտեսնենք 777 էլ մեջը կա, 5 էլ կա, 4 էլ կա, բայց առաջին հայացքից ոնց որ մարդը մեկը մյուսի հետ շփվելիս չի ճանաչում, տեսնում է մի անուն եւ տակը չի տեսնում, այսինքն խորությունը չի տեսնում, բայց պարզում է, ինչ որ մի մեկը տիրում է բոլոր թվերին, այսինքն բոլոր թվերի մեջ գոյություն ունի մեկը եւ բոլոր թվերը գոյություն ունեն այդ մեկի մեջ։ Ժողովրդական լեզուն ասում է մեկը հավասար է բոլորին, բոլորը հավասարին մեկին։ Բանակում այսպես են ասում, եթե մեկը մի հանցանք է գործել, պատասխան են տալիս բոլորը, այսինքն մեկի պատճառով բոլորն են պատժվում, բոլորի պատճառով այդ մեկն է պատժվում։ Սա թվերի միջոցով փորձել են բացատրել մարդու ինքնուրույն ինքնատիպ լինելը, յուրօրինակ լինելը, որովհետև գիտությունները ստեղծվել են մի նպատակով, որպեսզի մեկը մեկին դրասնի ու ամբողջացնի, որովհետև մի գիտությունը չի կարողանում լիարժեք բացատրությունը տալ տվյալ մասնագիտության։ Բայց բոլոր գիտությունները նույն բանի մասին են խոսում տարբեր լեզուներով, տարբեր օրինակի համար կիրառված այդ ճակերտներով ասված, ոնց որ ասած կարքախոսերով։ Թվերի տակ դա է պահված։ Օրինակի համար մենք մեկս մյուսի որ նայում ենք, օրինակ ես ձեզ տեսնում եմ Համլետ,
բայց Համլետի մեջ բազմաթիվ անուններ են ապրում։ Ընկերների անուններն են ապրում, որ ընկերները Համլետի հոգու մեջ են, բարեկամների անուններն են ապրում, հարևանների, այդ դա նույն բանն է։ Եվ Համլետը այն արժեքներից հասնված արժեհամակարգից, արժեհամակարգել դա նշանակում այն, որ հարևաններից, բարեկամներից, մտերիմներից ինչ-որ մի բան վերցնելով դարձել է արժեհամակարգ եւ խոսքի մասով միմյանց փոխանցում ենք, որովհետեւ մենք նմանություն ունենք մեր հարևանների, մեր ընտանիքի եւ առասարակ աշխարհի։ Մենք դիմագծերն ենք։ Դա թվերի ոնց որ ասած գաղտնիքներն է։ Եվս մի թեմա, որը ուզում եմ անպայման շոշափենք, խոսքս դեպի միաբանություն կամ լինել միաբան թեմայի մասին է։ Ըստ ձեզ ինչ է միաբանությունը եւ ինչ է նշանակում լինել միաբան։ Սիրով եմ ասեմ, ուրեմն առաքելական եկեղեցում կուսակրոնները կոչվում են միաբանություն, գերագույն միաբանություն է կոչվում, այսինքն որոնք պիտի չամուսնանան, անցնում են միաբան կյանքի, այսինքն որ մի միտք ունենան նրանք, եթե ինչ-որ մեկը մտածում է, ասում է ես օրինակ սոված եմ, բոլորն են մտածում այդ պահին, որ սոված են, այսինքն մեկը մտածում է սոված է, ուտի օրինակի համար ինչ-որ հաց ուտի, այն մյուսը սոված է, ուզում է ուտի լոլիկ ուտի, այն մյուսը պամիդոր ուտի, այն մյուսը օրինակի համար պաղպաղակ ուտի, բայց սովածության զգացողությունը հավասարապես նույն վարկյանի նույնն է, դա մեր մտքի արագությունն է, որ լույսի արագությունից արագ է, արագ է սլանում և մենք մեկս մեկի մտքերը միացնելով իրար դառնում են մի միտք, այսինքն սոված ենք բոլորս, ամենքը մի բանի հարցով է սոված նույն ժամանակին։ Այնուամենայնիվ, որն է միաբանության, ասենք, առանձնահատկությունը և որն է միաբանության դերը կամ խորհուրդը մեր առօրյա կյանքում։ Ուրեմն, միաբանության նպատակը նա է, որպեսզի մենք կարողանանք երկնային գաղտնիքները ավելի լավ իմանալ և միաբան լինելով ապրումները մեր, հոգևոր ներքին ապրումները կիսել միմյանց հետ։ Ոնց որ մարդկային մտածելակերպով աշխարհի կյանքում հացն ենք կիսում կամ ինչ-որ մի բան ենք գնում, կիսում ենք մեր անդամների մեջ, ընտանիքի, նույն կերպ և հոգևոր գիտելիքների տեսանկյունից, մենք քանի որ ունենում ենք ապրումներ տարբեր տեսակի մեր այս աշխարհային կյանքում, մենք այդ ապրումները մենք մարդ ենք փնտրում, որպեսզի կիսենք միմյանց հետ, իսկ միաբանության մեջ դա միշտ միասին են լինում, բոլոր ապրումները միշտ անգամ լռության մեջ իրենք միշտ այդ նույն ապրումների մեջ են։ Կապ չունի, դա եպիսկոպոս կլինի, վարդապետ կլինի, կաթողիկոս կլինի, օրոմի պապ կլինի, ապրումները բացառապես նույն պահին նույն ապրումները կիսում են, այսինքն հավասարություն է տիրում միաբանության մեջ, կատարել հավասարություն է տիրում, այդտեղ մեծ ու փոքր չկա, բոլոր մեծն ու փոքրը հավասար են իրար։ Այնուամենայնիվ, ինչպես կարող ենք մեր առօրյա կյանքում մենք հասնել գերագույն միաբանության։ Ասեմ, մեր մտքերը, ուրեմն տեսեք, բաղկացած են մեր մտքի դաշտերը մի քանի մտածելակերպներից, մենք մտածում ենք ուրախությունների մասին, գնանք ուրախանալու տեղ, գնանք հետաքրքրությունով լի լսենք մեր կյանքը, ազգին փրկենք, որոշ ժողովուրդների հասկացնենք, որ մենք ենք առաջնորդը, այդ ցանկությունները, նրանք արժեքներ են, այդ ցանկությունները մեր բոլորի մոտ է լինում, մեր մտածումները մենք բոլորս ճիշտ ենք փաստում, նույն բանը դիմացինն է մտածում, ինչու, տեսեք հիմա փորձեմ ավելի պարզ բացատրել, կամուրջները, որ ստեղծում են, կամուրջ համարենք երկու մարդ, աշխարհում չկա կամուրջ, որ միակողմանի լինի, եթե անգամ աչքերը միմյանց խաչվում են, բոլոր աչքերի միջոցով, այդ էներգետիկ դաշտի միջոցով, ոնց որ բլյութութն է աշխատում հեռախոսների, միմյանց այդ ինֆորմացիան փոխումը բացարձակ հավասարապես, որովհետև կամուրջները ստեղծում են հավասարապես ուժերի ներքո, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր մարդը, որ տեսնում է, արդեն կամուրջ է ստեղծում իր մեջ, և կամուրջ ստեղծվելուն պես մեր բոլոր ապրումները տեղափոխվում են, դա փաստում է այն էներգիան, որ մենք փշաքաղվում ենք, դա կոչվում է ֆիզիկայով բացատրեմ, կոչվում է էլեկտրական էներգիա, որ մենք միմյանց հետ շոֆելով մեր մարմնի պուզիկները առաջանում շաքաղում ենք, դա կոչվում է էլեկտրական էներգիա անցնում մեր մեջ, այսինքն ոնց որ հոգին է անցնում և հավասարապես բախշում է մեր ապրումները միմյանց։ Երկրորդ տարբերակը, որ իմանանք, դա կոչվում է ջերմային էներգիա, հիմնականում դա զգում են կինդ, աղջիկ և տղամարդ հարաբերությունների մեջ, դա ջերմությունը, ներքին ցանկությունն է, որ միմյանց հանդեպ զգում են, այսինքն ուզիլիկների փոխարեն այդ փշաքաղվելու փոխարեն լինում է տաքություն, ներքին տաքություն, որ ցանկությունները համընկնում են, որովհետև աշխարհում չկա մի երևույթ, որ միակողմանի լինի, բացարձակ գոյություն չունի, ամեն ինչը երկողմանի է, դա կոչվում է ճշմարիտ և ճշմարիտ, որովհետև նույն բումերանգի օրենքն է, սերմը ցանում ենք, հնձում ենք, չենք կարա ցանենք ու չհնձենք։ Գիտես, մի հասկացություն էլ կա, որի մասին ուզում եմ հնարավորիս այսպես մաչելի զրուցենք, խոսքը կյանքի գրքի մասին է, ինչ է ընդհանրապես իրենից ներկայացնում կյանքի գիրքը և որ դրա նպատակը։ Ուրեմ կյանքի գիրքը աշխարհ արարման սկզբից արարվեց մի նպատակով, որպեսզի այդտեղ գրվի, թե ոնց է մարդը արարվել, մարդը ինչ բաղադրություններից է բաղկացած,
Կյանքի գրքի մեջ դա հոգևոր գիրք է, դա մենակ հոգևոր բարձր մակարդակ ունեցող մարդկանցով կարողանում ենք այդ գիրքը կարդալ։ Ուրեմն առաջին էջի մեջ գրված է, թե մարդը ինչ բաղադրությամբ պիտի ստեղծվի կյանքի գրքի։ Օրինակ մարդու բաղադրությունը ինչն է։ Մարդու բաղադրությունը, ինչ որ մենք սնվում ենք առօրյա կյանքում, բանջարեղեններից սկսած մսամաթերքից, դա է այլակերպված մեր մարմնի մեջ։ Մենք բացարձակապես բաղկացած ենք այդ էլեմենտներից, ինչ որ մենք ուտում ենք, այսինքն դա վերափոխվելով դառնում է, ոնց որ ասած, մարմին, խոսք է ստանում մեր վերնի, մեր լեզվի մեջ։ Երկրորդը, կյանքի գիրքը դա բոլորի կյանքի գիրքը մեկն է, եւ այդ մի գրքի մեջ բոլորի գործերը գրված է։ Եվ այդտեղ մեր բոլորի գործերը գրված, որ հեսա մենք քիչ հետո կիմանանք, հենց դա կտա մեզ մի խորհուրդ, միաբան լինելու, եւ որ մեկից մեկին չդատապարտենք, չզրպարտելու փոխարեն, մենք ընդհակառակը փորձենք մեկից մեկի ավելի հզորացնել, որովհետեւ գիտենք նույն եթե չարիքներն ու բարիքները հավասարապես բոլորս են գործել, տարիքը բացարձակապես այս կապ չունի։ Երկրորդ կյանքի էջում գրված է, որ մարդը պիտի գա այս աշխարհ եւ ունենա տառապանքներ։ Ավելի մանրամասն կոչվում են հաթորներ, դե ասում են ինչ տառապանքներ։ Տառապանքներ պիտի ունենա օրինակի համար բարեկամական շրջապատում, ընտանիքից պիտի սկսի տառապանքները, երազանքները պիտի չիրականանան, որոշ երազանքներ, ցանկությունները պիտի չդրենք, տառապանքի աղբյուրներն են։ Նույնը մեր ամբողջ անոթային համակարգն է ձևավորված, մեր երակներն են այդպես, որովհետև ամեն մի երակը մի ապրում է, մի զգացողություն է կենսաբանական տեսանկյունից որնանք։ Երկրորդ կյանքի էջը գալիս է մեր մեղքերի էջը։ Այսինքն մենք գալիս է մեր շնությունների, մեր վարքաբեկումների էջը, որ մենք վարքաբեկում ենք, եթե անգամ բարձրացան չենք վարքաբեկում, ուրեմն հաստատ այդ վարքաբեկումը ներքուս տա լինում։ Եթե ինչ-որ մարդկանց երկու մարդիկ են շփվում իրար հետ, մեկը բարձրացան է վարքաբեկում, նույնն էլ մյուսն է նույն ապրումների մեջ, բայց արտաքին պլանում չի բարձրացանում։ Սա երկրորդն է, մեր մեղքերն է, որ բոլորի մեղքերը էլի հավասար են։ Այդ դրա մասին էլի կփաստենք հայոց լեզվի Այբուբենի օգնությամբ, որ մեծ ու փոքրը դրանք նույն բաներն են։ Երրորդ էջում գրվածը մենք որ պիտի օգնենք շատ մարդկանց։ Տեսեք, մենք արտաքին պլանում մենք ամենքս մի տեղ ենք գտնվում մոլորակի, մենք չենք տեսնում ով ինչ անում, բայց գործողությունները նույնն են։ Բոլորն էլ օրինակ աշխատում են, ամենքը մի գործողություն է կատարում, ամենքին տրվել է մի շնոր, մեկը սկսել է հաց խելուց, մեկը ծորեն ցանելուց, մեկը ջրելուց, ամենքին կոնկրետ մի առաքելություն է տրված, որովհետև աշխարհում մարդու նմանատիպ մի հատ է, նույն օրինակը։ Բայց բոլորս նույն պրինցիպով ենք ստեղծված բացարձակապես, որովհետև հենց արարիչի, գերագույն արարիչի նմանությամբ ենք մենք բոլորս։ Չորրորդ էջում կյանքի պարզ տալիս է, որ մենք պիտի օրինակի համար աջակցենք մեր ընկերներին, ու չկա աշխարհում մի մարդ, որ աջակցած չլինի ընկերներին, բայց մեկին վնաստալով են մյուսն աջակցել, այսինքն մեկից կտրելով են մյուսն է տվել, հետո են մյուսից վերցել, են մյուսն է տվել։ Այսինքն կյանքի դրվածն է։ Մյուս էջում գալիս է մեր հիասթափությունների էջը, որ բոլորս հիասթափել ենք մեր էլի մտերիմներից, մտերիմները մեզանից։ Հինգերորդ էջը գալիս է օրինակ մեր հաջողությունների, որ մենք հասել ենք շատ հաջողությունների։ Վեցիորդ էջը գալիս է, որ բոլորն ունենալու են զախորդություններ իրենց կյանքում։ Յոթիորդ էջը գալիս է, որ բոլորն էլ կկոտրվելու են, ոնց որ չկա մի ծառ, որ չկոտրվի, նույնը չկա մի մարդ, ինչ դասակարգի ուզում է լինի, որ չկոտրվի, հոգևոր ապրումների մեջ չլինի։ Յոթիորդ էջը գալիս է արդեն, այն էջը արդեն գալիս է խնդրելու էջը, որ մենք շատերի սկսում ենք խնդրել մեզ օգնեցեք, օգնեցեք եւ այլ եւ այլ, այսինքն մեր ողորմած լինելը, մեր մենք լինում ենք արդեն ոնց որ ասած ողորմելի կոպիտ ասած վիճակում, սկսում ենք օգնություն խնդրել։ Եթե անգամ արարիչից ենք աղոթի մեջ օգնություն խնդրում, մի քիչ ողորմելի հոգեվիճակի մեջ ենք լինում։ Արդեն հաջորդը գալիս է, մեզանից են ողորմություն խնդրում։ Այն մյուս էջը արդեն գալիս է, որ մենք կարողանում ենք արդեն տիրապետել մեզ գիտելիքների, այսինքն բոլոր դասակարգներն էլ տիրապետում են, որովհետև արևը բոլորի վրա հավասարապես է ծագում, նրա համար տարբերություն չկա լավ և վատի մեջ, նույնը եզդիների կրոնի մեջ, արևապաշտ են եզդիները, արևի համար ինչպես տարբերություն չկա լավին թե վատի մեջ, բոլորին է ջերմացնում, որովհետև արևային, արևելյան մտածելակերպով մարդկանց համար պարզ երևում է, որ լավն ու վատը նրանք միմյանց հետ ապրելով, ինչպես դժոխն ու դրախտը կամ լույսն ու խավար, իրարից խոնավություն են քաշում, այսինքն մեկը մեկի մեջ ապրում, դա փաստում է ռուսական մշակույթը, այդտեղ գոյությունի մատրիոշկա, խաղալիքներ են մշակույթի մի մասը, որ նույն նկարից բոլորը մեկը մեկի մեջ են, եւ այդպես մենք ենք, պատկերացնենք մի հատ մարմին, եւ այդ մարմնի մեջ մեր խնձոր կա, անանաս կա, բանան կա, բանանի որոշ հատվածներ, այսինքն միս կա, ձուկ կա ու տարբեր ուտելիքներ, բայց մի մարմնի մեջ է, նույն կերպ երբ մենք տիրապետում ենք այդ բոլոր արժի համակարգներին եւ տերն ենք աշխարհի, դիտելով աշխարհին մենք մեր տերն ենք արդեն համարում, որովհետեւ մենք մասնիկն ենք միմյանց,
ինչպես միտքը։ Տեսեք ծնողը, որ ամուսնանում են մարդիկ զույգերը, մտածում են երեխա ունենան, այսինքն միտքը մարդու մարմին է դառնում։ Իսկ մենք բոլորիս մտքերն ենք մարմնացած։ Դրա համար առանց մեկս մեկի չեն կարողակի։ Հենց դա որ մեզ միախորդ կդարձնի, որովհետև հենց մենք միաբան լինելով, տեսեք, մենք միաբանության մասին մի փոքր ավելի ասեմ, արդեն 9-րդ էջն է գալի գրքի, տարբերություն չկա տեղերը փոխելիս, միևնույն է, գումարը չի փոխվում։ Միաբան մի քիչ ավելի պարզ բացատրեմ, որ հասկանանք, թե մենք ոնց ենք միաբան։ Մենք ջրի միջոցով միաբան ենք, արևի միջոցով միաբան ենք, հողի միջոցով միաբան ենք, սննդամթերք ելի ուտում ենք միաբան ենք, այսինքն կառուցվածքով միաբան ենք, բոլորի կառուցվածքը կենդանիների, բույսերի, թռչունների, առհասարակ ինչ որ գոյություն ունի, 4 հիմնական էլեմենտներ են դրանք. օդնա, հողնա, ջուրնա և կրակնա։ Ամբողջ մեր խնդիրն է այս 4-ին միացնենք իրար, միաբանենք, և դրա համար մենք բաժանված ենք 4 մասերի հավասար, 4 թակավորություն է մեր մեջ ապրում։ Մի թակավորություն ապրում է մեր մեջ սպանելու, մի մասը կյանք տալու, մյուսը հզորացնելու, մյուսը համերաշխ դարձնելու։ Եվ այս 4-ը, երբ որ մեր մեջ դարձնենք համերաշխ, արդեն մենք կտենանք մեր իրական Աստծո պատկերը, այսինքն մենք մեր Աստծուն կտենանք, որովհետև մենք բոլորս հենց աստվածներ ենք։ Դավիթ թագավորը Սաղմոսի մեջ 81 տեղքը 82 պարզ ասում է, որ դուք բոլորդ բարձյալի որդիներ եք, և Աստված կանչեց աստվածների ժողովի, և ասեց, դուք բոլորդ աստվածներ եք, գնացեք և մարդկանց արդարացրեք։ Որովհետև գերագույն սերը, մարդիկ հիմա բոլորը կալանքի տակ են ապրում, բոլորը, աշխատանքային վայրերում ինչպես տրուկ, այսինքն իրենց ներքին մակարդակում էլի փակված, իսկ երբ որ մենք արդարացնում ենք մարդու գործերը, մարդու մտածումները, մենք ինքն ազատագրում ենք, երբ որ ազատագրում ենք, արդեն դառնում ոնց որ ասես մի հատ տիեզերք, մի ամբողջություն, մի փոքր սենց տեղեկություն մանրամասների համար դա ընթացքում այսօր։ Դե ես որքան հասկացա ձեր բացատրությունից, կյանքի գիրքը պարզապես խիշտ անհրաժեշտություն է մեզանից յուրաքանչյուրի համար, և մենք պիտի ինչ-որտեղ կարողանանք դա ճանաչել։ Այո, այո, պարտադիր պետք է ճանաչենք, որովհետև ճանաչելով կարգի կյանքի գրքի միջի գրվածները, մենք պարզ տեսնում ենք, որ նույն մեր տան անդամները, թեպետ մեզ հետ չեն, բայց նույն տխրություններն են ունենում, որովհետև արևի շողերը, դրանք ամեն մի շողը մի տրամադրություն ուղարկում, եթե գալիս է ուրախ տրամադրություն, մենք նույն պահին ուրախ ենք, բայց ամենքս տարբեր բաների համար, մեկ ուրախը, որ մեքենա պետք է ձեռք բերի, մեկ որ ժամացույց պետք է սա գնի, երեխաներն ուրախ են, որ պետք է կոնֆետ ուտեն, ամենքը մի բանի համար ուրախ է, բայց ուրախության չափաբաժինը բոլորին հավասարապես է տրվում։ Տեսեք, օրինակ բերեմ հարուստների և աղքատների մեջ, հարուստը համարենք արջը, աղքատը համարենք ճագարը։ Այդքան էլ ճիշտ, առողջություն լինի։ Ուրեմն արջի համար մի հատ եղնիկ ուտելը դա նորմալ է, և իր նույնը ճագարի համար մի փոքրիկ խոտ ուտել նորմալ է, նույնը մենք ենք, մարդիկ տեսակներով ենք, ամենքս մի տեսակին ենք պատկանում, բայց էլի բաղադրություն նույնն է, այսինքն նենց չի, հարուստը նույն ապրումները չի ունենում, կամ աղքատը նույն ապրումները չի ունենում, ուղղակի նա չափաբաժինը այդքան է, նույնը ավտոմոբիլների մեջ վերցնենք օրինակի համար, տեսեք, տրակտորներ կան, որ դիզելներ են վարում սարսափելի մեջ, ինքնաթիռ դիեզրանավերը, բայց մեքենաներ կան միլիտրը, մոտոցիկլետները վարում են, այդպես տեսակներն են, առանց մեկը մեկի չի լինի, որովհետև դիեզրանավը նույն մոտոցիկլետի սխեմայով է, դա գիտնականները կփաստեն, իսկ ինչ-որ մի դետալ այդ պրինցիպով է վերցրած։ Դրա համար մենք պետք է իմանանք, որ նույնը հարևանն է մեզանից մեկը, վերջ-վերջու հարևաններ մտերմություն են կարել, թեպետ իմ տեսանկյունից մենք բոլորս էլ ներել ենք մարդկանց, որտեղ սիրում հարգում ենք, իսկ սեր ինչ է նշանակում, նշանակում է մեկը մեկի մեջ ապրել, սիրո մեջ ոչ շնություն կա, ոչ այդպես բաներ ասվածը չկա, դրանք կողպեքներ են եղել, որ մարդկանց ինչ-որ փակեն սահմանափակ, բայց մենք մեկս մեկի օդի միջոցով ենք ապված միմյանց հետ, դա կոնկրետ ռուսների մշակույթը, հենց Պուտինը դրա մասին կարա փաստի, որովհետև մենք բոլորս ազդեցություն ենք ունեցել, թե ռուսական պատերազմի, թե հայկական սեղափոխությունների վրա, բոլորս բոլորի վրա ազդել ենք։ Հիմա թվերը մի փոքր թվերից էլ բացեմ ավելի, որ մեր աչքը ավելի բացվի։ Հիմա մարդկանց համարենք թվեր, մեկին 10, մեկին 5, մեկին 8, մեկին 7 և այլն այդպես։ Առանց մեկը մեկի գոյություն չունեն, մեկը ազդում են մյուսների վրա, են մյուսը մեկի վրա, էքստրասենսները, որ ասում են, ազդում են, ուժեր կան, ազդում են և այլ, այդ անգամ հասարակ ճանճը ազդում է, որովհետև մի թիվը, մի հատ ավազի հատիկը հավասարը ամբողջ առարշության կշռին, որովհետև այդ մի ավազի հատիկը նույն այդ մանանեխն է, որ ամբողջ կառուցվածքը դրա մեջն է, դա կասեն ասենք գերգիտնականները, ովքեր ատոմային միջուկային էներգիա են հասել, որ տեսնում են ատոմի մեջ ինչքան հզորություն կա,
որովհետև նույնի ատոմը մենք անզեն աչքով չենք տեսնում, բայց ատոմի պայթունից ամբողջ աշխարհը կտրակի։ Այսինքն ամբողջ աշխարհին կուլ կտա, ոնց որ սև խորոչն է։ Այս սև խորոչի մեջ ենք հիմա, ասեմ ենք, սև խորոչի մեջ բոլոր այդտեղ իրար հետ են ապրում։ Նույնն էլ կենդանիներն է։ Այդ ամեն անգամ այդ էներգիաները մեզ որոնցած լրացնում են, մեկս մեկի անթալ լրացնում են։ Ես առաջարկում եմ հարություն անցնենք Այբուբենի գաղտնիքներին։ Ընդհանրապես ինչ է Իրենից ներկայացնում Այբուբենի գաղտնիքները ասացվածքը և ինչպես է այն ձևավորվում։ Ասա, ուրեմն մի քիչ դե Մահվան հետ գաղափարախոսություն կա, որովհետև ինչև Մահը, Մահը Այբուբենի հետ է ասոցացվում, որովհետև փորձենք տենց թարգմանենք այդ տեսանկյունից։ Վերցնենք օրինակի համար ծաղիկը, ծաղիկ բառը, ծաղիկ, և տեսեք ծաղիկ բառը ինքը ունի ժամանակ, մի պահ պիտի լինի ծաղիկ, հետո այդ ծաղիկը դառնա պտուղ։ Նայեք, անունը ծաղիկ է, մենք գիտենք, որ ծաղիկը հոտ է տալիս, ծաղիկը գեղեցկություն ունի, հմայք ունի, քնքշություն ունի, ջերմություն է տալիս մեզ վերջի վերջո, փայլ է տալիս։ Եվ անցնում է մի փոքր ժամանակ, ասենք մի 5 օր է անցնում, ծիրանից առի վրա վերցնենք օրինակ, ծիրանի ծաղիկը ծաղկեց, և այդ ծաղիկը վերափոխվեց, օրինակի համար դարձավ պտուղի, սերմը դարձավ պտուղ, այսինքն բառը փոխվեց, նույնն է, ոնց որ մարդիկ մահանում են, հետո այլակերպվում են։ Օրինակի համար վերցնենք մի այլ օրինակ, միրգը օրինակի համար ծիրան ենք ասում, այդ ծիրանը, հետո ինչ ցոգոլ ենք ասում, այդ ցոգոլ բառը վերափոխում է դառնում է ծիրան, բայց իմաստը նույնն է, նույն բառը սերմը, սերմը դնում ենք բառի մեջ, ծառի մեջ, հողի մեջ, սերմը վերածվում է ծառի, ծառը վերածվում է տերևներ է տալիս, նույնը պտուղ է, այսինքն մի բառը փոխվում է, դա նույն բանն է, ոնց որ ատառը հանդես է գալիս բոլոր բառերի մեջ, օրինակի համար ասենց վերցնեմ, տեսեք, մենք որ դուրս ենք գալիս, յուրաքանչյուր անհատ դուրս է գալիս փողոց, փողոցով քայլելով, օրինակ ճանապարհային տեսուչների համար կամ մարդկանց համար նա համարվում է հետիոտան, նրա համար կապ չունի, թե օրինակի համար մենք ով ենք, ինչ դասակարգից ենք, ինչքան օրինակի համար ուժեր ենք տիրապետում, մենք համարվում ենք առաջին հերթին հետիոտ, հետիոտն էլ պարզ է, քայլող մարդն է, որ գնում է իր գործերով, մտնում ենք խանութ, մենք հանդես ենք գալիս որպես գնորդ, նույնքեր և տարերն են, տարբեր բարերի մեջ տարբեր ձև են հանդես գալիս, բայց բոլորը նույնն են, տեսեք օրինակ նույն ատառը եկեղեցում ադամանների փայլ են տալիս ատառին, դա նույն բանն է, որ մենք լողանում ենք, մաքրվում ենք, սյունանում ենք, սպողում ենք, բոլորին սենց փայլատակված ենք երևում, հետո նույն բանը ասենք մեր ծնողները ասում են բոլորին, ի՞նչ փնթի եք ձեզ պահում, բայց փնթիությունը բոլորն են պահում, այսինքն ընդեմ փնթի կամ ուրիշ կամ կեղտոտի մեջ կամ ուրիշ բառի մեջ ատառը նորից է հանդես գալիս, բայց արդեն ոնց որ նույնը մենք մեր դեմքը փոխում ենք մի ուրիշ տեղ, այ ավատարը դա է, որ մենք բոլորիս դեմքերն ենք, որովհետև մենք միմյանց հետ դիմային կապերը պահելով դեմքի դիմագծերը, մենք ճանաչում ենք մեզ, որովհետև Աստված Սուրբ Գրքում էլ ասում, հազար ու մի մեկ դեմք ունի ու հազար ու մեկ անուն ունի, մենք հո մենակ օրինակի համար մի անուն չունենք, եկեղեցում մկրտում են, անունը փոխում են, ասում են Ավազանի անունը սա է, ընկերության համար օրինակ մեր անունը կրճատեն ասում, մեկը մի ուրիշ անուն է տալիս, մեկի համար ընկեր ենք, մեկի համար աղբեր ենք, մեկի համար բարեկա, մեկի համար հոպար ենք, մեկի համար կամ ասենք ինչ ա, ջահել ենք, օրինակի համար, այսինքն այդ, բայց նույն իմաստն է, որովհետև մենք սնվել ենք մեր աստվածային թագավորական էությունից բոլորս, այդ արժեքները իրանց միջոցով գենետիկայի այդ պորտալար աստված որ կա, ոնց որ գենետիկան լինի, հերթով սերնդեսերուն լցվել է մեր մեջ, դրա համար մենք տիրապետում ենք համ երեխաների խոսակցական, համ տարիքովների, համ էլ մեզանից օրինակի համար փոքր մարդկանց, որովհետև մենք այդ ճանապարհը անցել ենք, մեր մեջ այդ բոլոր շերտերը կան, որովհետև մեր ժառանգությունն այդ է, մեզ մնում է միայն հասնենք դրան, իսկ օրինակի համար վերցնենք սերմը, նույնն էլ Աստված, մենք համարենք մեզ որպես ոնց որ աստվածներ, նայեք, սերմը նախքան ծառ դառնալ ինքը փոքր, այլ ֆունկցիան լիարժեք չի կատարել իրա, բայց դա չի նշանակում, որ նա աստվածային չի կամ Աստված մեջ չի ապրում, նույնը Աստվածն է, որովհետև նույնը Աստված, ինքը համարվում է սերմ, հետո սերմը մեծանում, ավելի մեծ ուժերի է տիրապետում, հետո դառնում արդեն պտուղ ատալի, այսինքն մարմինը փոխում է, իր հանդերձները փոխում է Աստված անդադ, նույնը սերմը, նույն բան օրինակ վերցնենք տրակտորով փոս ենք քանդում, այդ տրակտորը ուժի չի պատում, որ մեծ փոս քանդենք, այդ տրակտորի հիման վրա ստեղծում ենք ավելի հսկայական տրակտորները, որ քանդենք, այսինքն մեր ուժերի չափով մենք կարողանում ենք անել այն ամեն ինչը, ինչը որ մեզ պետք է, բայց դա չի նշանակում մենք մեր աստվածային մարմին չունենք, մենք ուղղակի ժամանակը գալու է հասնենք, որովհետև ջուրը ինչքան էլ ժամանակ գա, չկա ժամանակ գալու է, որ պետք է ցնդի, իսկ հոգին նմանա ծխի,
Եկեղեցում գրված է ծխամատյաններ, հոգուն համատում են ծխի հետ, որովհետև ամեն ինչի մեջ ծուխ կա, որ վառենք։ Նույնը ծառն է, ծառից կարանք սեղան պատրաստենք, բայց ծառեր առաջ կարանք օրինակի համար դռներ պատրաստենք, աթոռներ պատրաստենք, բայց դա նույն էլի փայտից, այսինքն ամեն ինչի իմաստը նույնն է։ Դա նույն բանն է, ոնց որ ասենք գումարների տեղը փոխելով, գումարը չի փոխվում։ Այլ կերպ ասած, մաթեմատիկան դա եկավ օգնելու արդեն թվերը։ Օրինակ մեր մտքերի տեղերը փոխելով ու ցանկությունները, ոչ մեր մտքերն են փոխվում, ոչ մեր ցանկությունները։ Եթե մենք օրինակ դժբախտ ենք ելել ինչ-որ հարցերով, խնդիրներով, մենք ուզում ենք գնանք Անգլիա, դա վերաբերում է մեր հայրենակիցներին, ուզում ենք գնանք Անգլիա, ուզում ենք գնանք Կոսմոս, միևնույն է, մեր ապրումները չեն փոխվելու, ուզում ենք նստենք Land Cruiser նստենք, չգիտեմ, ամենամեծ տիեզերանավը նստենք, նավը, վերտոլյոտը, մեր ապրումները երբեք չեն փոխվում, մենակ տեղերն են փոխվելու։ Դրա համար մեր հայրենակիցները շատ իրենց ապրումներից հիմնականում ենք փախնելու համար փախչելու, որոշել են գնալ արտասահման տարբեր երկրներ, որպեսզի մենք մեր էությունից կորչենք, մեզ չգտնեն, ինչ կոբիտ ասես, բայց տենց է։ Դրա համար ասում եմ, սիրելիներս, դուք ուր էլ գնաք աշխարհի վրա, ինչ էլ անեք, ինչքան ձեր ապրումները չեն փոխվելու, որովհետև ապրումները գալիս են հենց կոնկրետ այս հողից։ Կոնկրետ մեր այս արժանը, մենք այս սովորություն, մենք հոգևոր մարդիկ ենք էլի բոլորս, իսկ ժողովուրդները դրա կարիք ունեն։ Ժողովուրդներն ովքեր են, տեսեք, ադրբեջանցիները, չէ՞, խնամիական կապեր են ադրբեջանցիների հետ, թուրքերի հետ խնամիներ են, մեր գենետիկան դա կար 100%-ից 100-ը փաստ է։ Ես այս ամենի համար պատասխանատու եմ ամեն ձև, իմ ասած յուրաքանչյուր խոսքի համար։ Ուկրաինացիների, ադրբեջանցիների հետ, բոլոր ազգերի հետ մենք բան ենք, խնամիական կապեր ունենք։ Անգամ եթե մենք նայում ենք, ասում ենք, որ մենք լեզվա ընտանիքին ենք պատկանում, հնդեվրոպական, չէ՞, հնդեվրոպական, աշխարհաբար գրափար, այդ ամեն ինչը խորհուրդն է մի բանի, որ մենք բոլորս մեկը մեկով սնվել ենք։ Տեսեք, մեր ամբողջ արժամակը թուրքական հագուստները, ադրբեջանից ուրիշ մշակույթ, Հայաստանում օգտագործում են ադրբեջաներեն լեզուն, նշանակում ադրբեջանին ընդունում են, չէ՞։ Նույնը ռուսները, նույնը, ասինքն օրինակի համար Լատին Ամերիկայում գտնվող մարդիկ, նրանք բոլորը խոսում են մեր ներքին էության մասին, ամեն մեկը մեր թարգմանման մարդ իր տեսանկյունից, իսկ կյանքի 10-րդ գրքում, էջում, տեսեք ինչ գաղտնիք կա գրված այդտեղ, շատ կարևոր, այդտեղ աշխարհի բոլոր դասակարգերից մեկական մարդի կա, հավաքարարից սկսած մինչև գերագույն Հռոմի պապ, այդտեղ գրած իրանց աչքով մարդը ոնց է տեսնում աշխարհին, ուրեմն հավաքարարը, տեսեք, տեսնում է բոլորին որպես հավաքարար իր աչքով, որովհետև հիմնավորում է պարզ, դա քերովբեական է, քերովբե 6 թևյանի հրեշտակներ են, հիմա աչքերը մեր, որպեսի բոլոր աչքերը մեր բացվեն, սրա համար ես ամեն ինչ ասում, այսինքն մենք փոլինենք բազմաչյան, ինչպես սիրամարգնա, հավաքարն ասում է բոլոր հավաքարարներ են, ինչու, որովհետև գալիս է մի պահ, որ ուզում են մաքրություն անեն, կապչունյով ինչ է մաքրում, անգամ ասում է դուք որ ձեր հագուստը թափ եք տալի մաքրում եք, մտնում եք հավաքարի հոգեվիճակի մեջ, ոնց որ մենք ենք հագուստները մեր փոխում ամենտեղ մի ձև ներկայանում, բանվորի հագուստ գոյություն իրա, չէ, թագավորի հագուստն առանձին հագուստ է, բժիշկի հագուստ հագնում ենք, հիշում ենք, որ պիտի բժիշկենք։ Հավաքարն ասում է բոլորը հավաքարարներ են, բանվորը ասում է բոլորը բանվորներ են, անգամ ինչ բեռ ուզում է, որ տեղափոխվեն, այդ վիճակի մեջ իրենք ով են լինեն, բեռ են տեղափոխում, կոչվում է բանվորական ուժ։ Հաջորդը, օրինակի համար դասակարգերից վերցնենք այդ պատմաբանը, ասում է բոլորը պատմաբաններ են, միաժամանակ, նույնը ոնց որ մեկը մեկի մեջ լինեն, ասում է բոլոր ինչ խոսում են, պատմելով են խոսում, օրինակի համար վերցնենք մարդասպանը, ասում է բոլորը մարդասպաններ ենք, ասում ենք ոնց է մարդասպան մարդը, հիմա պարզ է դառնում արդեն աստվածային երկսայրի սուրը հասկանանք ինչ է, երկսայրի սուրը դա խոսքը ունի երկու կողմ, ոնց որ վարդապետների գավազաններն են երկու վիշապներով, հայ սուրբերին ասվում իրենց, ասում են եկեղեցում, երկկողմանի սուր, յուրաքանչյուր խոսք մեր արտաբերած ունի երկու սայր, մեկը գալիս է չարիքից, մեկը բարիքից, յուրաքանչյուր խոսք մարդուն համ սպանում, համ կյանք է տալիս, ոնց որ մենք ծոյնը ցանենք հողի մեջ, սերմը նեղ մահանում է, ու բայց կյանք է տալիս, հիմա բերենք ապացույցները, որ ոնց ենք բոլորս մարդասպաններ, ես ամեն ինչ ինչի համար ասում, որպեսզի մենք պարզ դառնանք, միմյանցից ոչ վախենալու բան ունենանք, անկեղծ լինենք, շիտակ լինենք, հզորանանք, մեկս մեկ էլ չմեղադրենք, եթե մեղադրենք էլ մաքուր ձևով, որովհետև գիտենք, էլի մենք մեզ ենք մեղադրում։ Մի հատ օրինակ բերեմ, փաստացի, դեպք է տեղի ունենում, որ վարորդը հետիոտնին գցում է մեքենայի տակ ու այդ մարդը մահանում է, հետաքնությունը ցույց է տալիս, որ ինչի արդյունքում դա եղավ, արդյունքում եղավ են, որ հետևի վարորդը սիգնալ է տալի այդ վարորդին, այդ վարորդը խուճապի է մատնվում, գցում է բանի տակ, մեքենայի տակ, այդ մարդը մահանում է,
բայց դատում են տվյալ մեքենայի վարորդին։ Հետո մեղավորներ են մանգալի արդյոք ոստիկանությունում, դրանք ոստիկանները կրել են այս ջրի երես, ոստիկանապետից սկսած բոլորը, դրա մասին կփաստեմ։ Որովհետև այս գաղտնիկները ուզեն չուզեն, ուր էլ գնան, իրենց մտքերը նույնն արնելու։ Ուզում են անցնեն գետնի տակ, բարձրանան երկինք, բան չի փոխվելու։ Երկնքում էլա նույնը երկրի վրա, որովհետև հայը մերի մեջ ասում են, ոնց որ երկնքում են, հենց երկրի վրա է։ Երկինքն էլ դա հոգին է։ Ուրեմն տեսեք ինչ ա լինում։ Հետաքննությունը ցույց տվեց, որ այդ վարորդը, որ սիգնալ ա տվել մարդուն, ինքը օրենքով պիտի սիգնալ չտար, որովհետև ճանապարհային երթևեկության օրենսդրության հիման վրա օրենքով սիգնալ չի թույլատրվում տալ բացառության մի դեպքի, որ պիտի կյանք փրկի։ Այսինքն սիգնալ խախտելով օրենքը տվեց, մարդը գնաց մահացավ, հետո հարցը քննությունը շարունակվեց, ինչի համար այդ մարդը սիգնալ տվեց, հոգեբանական ախտորոշումը ցույց տվեց, որ հարսանյաց առիթ է եղել, հաստել են մնա, ուշացել են այդ մարդուն, այդ մարդը օրինակի համար ասել չէ, պիտի գնեմ գործի, ուրեմն վերջը տենց հելը գնացել է գործի, սվետաֆորի մի լույսը չի աշխատե, եկել է, այն մեկը այն մեկին չի զիջե, ու տենց եկել է, ինչ սիգնալ ա տվել, ջղայնությունը թափել է դիմացի վրա, այդ դիմացին է մեկի դժբախտության պատճառն է, գնացել դատվել է այդ մեկը, դուրս եկավ ինչ, այդ հարսանեկի ներկայացուցիչներն էլ, դրանք իրավաբանները արդեն կփաստեն, որտեվ իրավաբանի աչքով մենք իրավաբաններ ենք, որովհետև մենք շատ ժամանակ մարդկանց իրավունքները մեր ընկերների պաշտպանել ենք, լսելով նրանց ենթադրեն գործողությունները մյուս մարդկանց հետ, մենք իրավունքները պաշտպանել ենք հակնելով իրավաբանի հոգեվիճակ, հանդերձ, որովհետև մեր մարմինն էլ հանդերձներից բաղկացած, ինչպես խնձորի մեջ է շերտեր կան, սերմ, ջուր, ածխաջրեր, քիմիական տարեր, շերտը մեր մարմինն է։ Այսինքն սկսում ենք մեր մարմինը լիարժեք կատարյալ օգտագործել, նույնը ավտոմոբիլն է, շերտերից է բաղկացած, բայց մի հետ մեքենայի մեջ։ Ուրեմն պահվեց ընտանիքից այդ ամեն ինչ, ընտանիքում կռիվ է եղել, գնացել են հարսանիք եւ այլ, ու դուրս եկավ բոլորը մեղավոր են այդ տվյալ մարդու աղան մեջ։ Դե մենք մեր ծննդյան փուչորից բոլորս մեղավորներ ենք։ Հարություն, շնորհակալություն այսօրվա անկեղծ զրույցի համար, ես պիտի ասեմ, որ իսկապես հետաքրքիր էր քեզ լսել, որտեղ վաղուց մենք Բաս TV-ում քո տեսակ անձնավորություն չէինք հյուրընկալել, և կարծում եմ առաջիկայում առաջին դեպքում մենք կարող ենք շարունակել մեր զրույցը, մանավանդ որ քեզ ինչպես հաղորդման սկզբում ասացի, շատերը համարում են 10-րդ ավատար, իսկ դա իր մեջ շատ մեծ խորհուրդ է պարունակում։ Այո։ Դե արդեն հասկացար, որ Բաց TV-ն այն հարթակն է, որտեղ կարելի է բաց հանգիստ զրուցել ամեն ինչի մասին առանց հետին մտքերի։ Այո, որովհետև տարբերակ չկա, սիրելի Համլետ ջան, մենք արդեն այնքան խնդիրներ ենք ունեցել ազգովի, այնքան տխրություններ, այնքան բաներ ենք հանդիպել, պիտի հասկանանք, որ յուրաքանչյուր օբյեկտ գնալուց, յուրաքանչյուր խանութ գնալուց ինչ-որ մեկի օջախն ենք մտնում, և այդ տվյալ մարդու մենք հյուրն ենք համարում, տան անդամն ենք համարում, այսինքն տենց մենք կլինենք միախորորդ, այսինքն եթե մենք ուզում ենք դիմացին օրինակ եմ լավ բան անել, հաստատ դիմացին է մեզ համար ազում, պիտի հիշենք կամուրջը, որ փոխադարձ է, պիտի անկեղծ միայն դա խոստովանենք, նույնը խաչի վրա եղավ, մի ավազակը խոստովանեց, բարձրացավ երկինք որպես գող, օրենքով գող էր համարվում, մյուսը չխոստովանեց, բայց դա չի նշանակում չի խոստովանել, նա խոստովանել էր, որ չխոստովանի, ամբողջ խնդիրն եկել էր ստեղից, և հայոց լեզվից մի բաներ շարասեմ, գոյությունի հոմանի շականից, չէ, լավ, վատ, տգեղ, գեղեցիկ, նրանք մեկը մեկի մեջ են, առանց մեկը մեկի ուղղակի ներդաշնակ չի լինի կյանքը, նույնը էլեկտրական հոսանքը, ակումուլյատորների մեքենայի, մինուս և պլյուս, երկուսից տալիս է էներգիա, պորտալն է երկինք բացվող։ Եվ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք հյուրընկալել էինք բավականին իսկապես ինքնատիպ մի անձնավորության, Հարություն Սահակյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։